Հանդիպման վայրը Ռենուար Էլիդար համալիր։ Ռենուար, գեղեցկությունը հավերժը։ Աբովյան 23։ Բարի երեկո, իր ժպիտով և լավատեսությամբ իմիջը կրկին ներխուժել է ձեր տները, ձեզ փոխանցելու կանացիության և բարձր տրամադրության բոլորիս անհրաժեշտ չափաբաժինը, այսինքն եկել է սրճելու և զրուցելու պահը, հաշված օրեր են մնացել նոր տարվա գալուն, նոր տարին դա նորի սկիզբն է, այդ նորի սպասումը բոլորիս մեջ կա, ամեն անցնող տարվա չէ, ամեն եկող տարվա հետ, թիկունքում ունենալով նախկին փորձը, ձգտումները, կորուստներն ու հաղթանակները, մենք ամեն անգամ նոր հույսերով ենք գնում, նոր տարվան ընթառաջ, նորից ու նորից վերապրում ձմեր պապիկի հրաշագործ հեքիաթը։ Տրամադրությունն էլ ինքնըստինքյան դառնում է ուրախ և տոնական, ինչպիսին է այս երեկո։ Եվ մեր հյուրն էլ Հայաստանի ներկայանալի կանանցից մեկն է, Կրթության միջազգային ակադեմիայի նախագահ, Հայբուսակ համալսարանի ռեկտոր, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Անահիտ Հարությունյանը։ Բարի երեկո, տիկին Հարությունյան։ Բարի երեկո, շատ ուրախ եմ։ Ես էլ շատ ուրախ եմ, միշտ հաճելի է ձեր հետ զրուցելը, իսկ տոնական օրերին առավել ևս, որովհետև դուք բերում և մթնոլորտին խառնում եք ձեր լավատեսական, կենսասիրական, գեղեցիկ գույները։ Շնորհակալ եմ։ Ինչպիսին է նախատոնական տրամադրությունը ձեր։ Նախատոնական։ Նախատոնական, այո։ Գիտեք ինչքան էլ, որ տարեվերջը միշտ աշխատում մարդկանցում, ուզում եք հարցրեք այդպես։ Մանավանդ կրթության ոլորտի պատասխանատուի համար։ Տարեվերջում դա հիմնականում նաև կիսամյակի վերջ է։ Այո։ Եվ ոչ միայն մենք տարի ենք փակում, այլև կիսամյակ, և իհարկե աժիոտաժ է, և խառն ենք, ծանրաբեռնված ենք շատ մեր առօրյա, և այդպես եզրափակիչ արդեն փուլի գործերով, միևնույն է, նոր տարվա խառնաշփոթը, նոր տարվա տրամադրությունը, նախատոնական, իհարկե կա, իշխում է, և այդ ընթացքում մենք չենք մոռանում նաև հավաքները, ուսանողների, աշխատողների, դասախոսների, երբեմն խառը միասին, այնպես որ բավական գործեր և արել ենք նախատոնական, և դեռ ունենք անելու, և մեզ մոտ կա շատ գեղեցիկ իմ կարծիքով ավանդույթ, մենք մեր կոլեկտիվով և կամ տարբեր խմբերով կամ մի մեծ խմբով անպայման հրաժեշտ ենք տալիս գնացող տարուն, այն նա գնում է պատմության գիրկը, և մենք չենք ուզում, որ մեր մասին որևէ վատ բան հիշողության մեջ տանի տարին, անպայման նրան հրաժեշտ ենք տալիս շատ գեղեցիկ ձևով, և անպայման նոր տարուն դիմավորում ենք կոլեկտիվով, ասում ենք բարի գալուստ, իհարկե ոչ դեկտեմբերի 31-ին կամ հունվարի 1-ին, այլ մի քանի օր ավելի վաղ, և դա ինձ դուր է գալիս այն առումով, որ արդեն ոչ ոք ստիպված չի ընկերներից, կոլեկտիվի անդամներից գնալ իրար այսպես արդեն առանձին տներում շնորհավորել, իմ կարծիքով դա ճիշտ ավանդույթ է, և մենք արդեն այս տարի այդ ավանդույթը իրականացնենք 23-րդ անգամ մեր համալսարանի կյանքում, և շատ ուրախ ենք դրա համար, շատ ուրախ ենք, որ 23-րդ անգամ մենք հրաժեշտ կտանք հերթական տարուն, և կդիմավորենք նորը, և այդ ասելով, դաշեշտելով մենք ամենևին նկատիչ ունենք միայն գնացող տարի, ամեն մեկս մեզ համար առանձին, իհարկե առաջին հերթին մենք էստեղ ընդգծում ենք մեր միասին արված գործերը, մեր թիմային, մեր համալսարանով, քոլեջով, ավագ դպրոցով արված գործերը, որոնք այնքան շատ են լինում երբեմն, որ հնարավոր էլ չի լինում մի սեղանի շուրջ կամ մի ժողովով, մի հավաքով թվարկել, մանավանդ ձեր դեպքում, մանավանդ ձեր կրթօջախի դեպքում։ Գիտեք, դուք լավ ասացիք, նոր տարին դա տոներից միակն է, որ իր մեջ ունի այդ ամփոփելու խորուրդը, հա, անցածը վերհիշելու, անցածը իմաստավորելու, արժեքավորելու և մեկ քայլ ևս անելու առաջ։ Այդ առումով ես ուզում եմ մենք հիմա միասին փորձենք այ 2013-ը, հա, ձեր կյանքում, կրթօջախի կյանքում ինչպիսին է եղել տարին։ Շատ բեղմնավոր, մեծ աշխատանք է պահանջվել 13 թվականին, և մենք այն արել ենք այսօր արդեն տարվա վերջին օրերին, կարող ենք Փառք Աստծո դա արձանագրել, շատ հետաքրքիր, բազմաբովանդակ և իհարկե նվաճումներով։ Ես հիմա չեմ խոսի մեր սխալների մասին, ես հիմա չեմ խոսի այն փաստերի մասին, որոնք մեզ ինչ-որ տեղ տհաճ են վերհիշել, ինչ-որ տեղ մեզ զայրացրել են, քանի որ չի կարող լինել աշխատանք,
բացարձակ այսպես իդիլիայով եւ ամեն ինչ լավ է, հարթ է, գեղեցիկ։ Բայց ես մի հարց ունեմ, դուք մի խոսեք եւ մի ներկայացրեք այդ բոլորը, անհաջողությունների մասին եմ ասում, խոչընդոտների մասին եմ ասում։ Այ ես պարզապես կուզենայի հետաքրքրվել ձեր անհատի կյանքում։ Ինչպիսին է խոչընդոտների եւ անհաջողությունների ուժը, հա։ Դրանք մեկին ստիպում են կանգ առնել, մյուսին ստիպում են էլ ավելի առաջ գնալ։ Գիտեք, նա սխալ, սխալ կա, որ հաճախ կրկնվում է։ Եվ այդտեղ չեմ կարող ոչինչ անել, այդպիսի մեկ անգամ ամեն մարդ ինքը իր սխալների վրա է սովորում, իր սխալներով է առաջ գնում, եւ դա երևի նորմալ է։ Ես էլ ինչպես բոլոր մարդիկ ինձ թույլ եմ տալիս սխալներ, քանի որ մականացել ենք։ Իհարկե, սակայն ես դրանց չեմ ասի, որ ուշադրություն չեմ դարձնում, դարձնում եմ ուշադրություն, եւ որտեղ որ հնարավոր է, սովորում եմ։ Ընդհանրապես ինձ թվում է մարդկանց մեծամասնության մոտ այդպես է, սովորում ենք մենք մեր սխալների վրա։ Շատ իմաստունները ի դեպ սովորում են ուրիշների սխալներով, բայց դե ես այդքան իմաստուն չեմ, որ ուրիշները բացառիկ անհատներ են, իրանք բացառիկ են։ Չէ, ես հիմնականում իմ սխալներով, եւ գիտեք, շատ դժվար է ինքս ինձ համոզել, որ անցյալ անգամ միայն ես էի սխալ, եւ դա պարագաների կամ իրերի դրությունը չէր մեղավոր եւ այլն, եւ լինում է հաճախ, որ նույն ճանապարհը անցնում եմ, սակայն սովորել միշտ սովորում եմ ինչ որ բան, եւ սխալից եւ ճշտից եւ լավ քայլից եւ ոչ այնքան։ Եվ այսօր այս տարվա փաստորեն վերջին օրերից մեկը կարող եմ հանգիստ խղճով ասել, որ եւ անձամբ իմ գործելակերպում, իմ քայլերում եւ մեր հսկայական թիմի շատ ուժեղ աշխատանքային թիմի, իմ գործընկերների քայլերում գերիշխել են դրականը, գերիշխել են դեպի առաջ տանող քայլերը, գերիշխել են առաջընթացին մղված գործերը, համենայն դեպս մենք ձգտել ենք դրան, որքանով ինչ է ստացվել, ցույց կտա հաջորդ տարի, որովհետև 13 թվականի ընթացքում մենք անընդհատ արձանագրել ենք, որ սա լավ էր, սա վատ էր, սա լավ էր, սա շատ լավ էր, սա վատ էր, եւ այլն։ Չէ՞ որ արդյունքը, հատկապես կրթության գործում, արդյունքը միանգամից չի երևում, կան թեթև բաներ, որոնց արդյունքը միանգամից տեսնում ես, բայց հիմնականում ժամանակ է պետք, այո, որ կշրադատված լուրջ մոտեցում ունենանք եւ տեսնենք իսկ ինչ արդյունք տվեց մեր այս մտահղացումը, այս փոփոխությունը։ Կրթությունը ինքնին առհասարակ ինքը առաջ մղող մեծ պրոգրեսիվ ուժ է, երևի ամենամեծ պրոգրեսիվ ավանդակ։ Այո, այս ոլորտը դա կյանքի հայելին է։ Այո, բայց կյանքի ուղիղ արձագանքողն է, այստեղ պետք է շատ զգուշ լինել։ Բայց կրթությունը ինքը տանել չի կարող, ուղղակի արագ փոփոխություններ, կտրուկ գործողություններ չի սիրում կրթությունը, ինչու, որովհետև մարդը սկսում է կրթվել եւ ինչ որ էտապում այս աստիճանը նրա կրթության պետք է ավարտվի։ Այդ աստիճանը ավարտվելուց հետո նոր կարելի արձանագրել, թե ինչ տվեց նրան այս փոփոխությունը կամ այն բարեփոխումը եւ այլն, նոր ծրագիրը, լրացուցիչ ծրագիրը եւ այլն։ Եվ այստեղ միանգամից դատողություններ անել այն մասին, որ մենք ամեն ինչ արել ենք ճիշտ եւ իդեալական այս տարվա ընթացքում, ճիշտ չի լինի, սակայն մենք հույս ունենք, որ ճիշտ կյանքը դա կապացուցի, որովհետեւ առաջին օրը չի, որ աշխատում ենք, եւ առաջին կրթվող սերունդը չի այսօր, որ մեզ մոտ ստանում է այդ հարստությունը, որը մենք կոչում ենք գիտելիք։ Մենք արդեն ունենք փորձ, մենք արդեն ունենք մեծ բանակ լավ շրջանավարտների, կայացած շրջանավարտների, կայացող շրջանավարտների, թե Հայաստանում, թե արտերկրում, եւ այդ բոլոր մեր հատկապես շրջանավարտների գործնեությունը, նրանց կյանքը, նրանց ճակատագրերը մեզ թույլ են տալիս դատել, որ մենք այնուամենայնիվ ամեն տարին ամփոփելիս ավելի շատ արձանագրում ենք դրական լավ գործեր, քան հակառակը։ Ահա, եւ ամենակարևորը, որ դուք մեծ կյանք եք ճանապարհում, երբեք չեմ զլանա սրա մասին ասել ու ասել, ոչ միայն լավ մասնագետներ, որոնք կարող են ինքնահաստատվել աշխարհի տարբեր երկրներում, այլև կյանքին պիտանի մարդիկ։ Մի տեսակ ես ձեզ կարող եմ ասել, որ դուք մարդ կերտելու պրոֆեսոր եք, նաեւ այդ առումով։ Շատ երջանիկ կլինեմ, եթե զգամ, իսկ ես զգում եմ դա գրեթե ամեն օր, որ դա մեզ հաջողվում է, եւ ոչ միայն ես կամ պրոլեկտորները կամ դեկանները, բոլոր աշխատողները, եւ ես ձեզ ասեմ, նույնիսկ ուսանողները իրենք, երբ որ զգում են, որ մեծ նշանակություն է տրվում մարդու ձևավորմանը, մարդկային հատկանիշների զարգացմանը, ընդհանուր հումանիստական գաղափարներին, հայրենասիրական գաղափարներին, ուսանողները շատ ավելի լավն են, քան մենք նրանց առանց ճանաչելու կարող ենք պատկերացնել։ Երբ որ խորանում ենք մենք այդ հարաբերություններում
մարդկային ուսանողների հետ մենք մեծ հաճույք ենք զգում, մենք մեծ բավարարվածություն ենք զգում, որովհետև ամեն մի այսպես սերմին մեր գցած մենք 1000 պատասխան ենք ստանում, դրական։ Շատ քիչ են այն երիտասարդները, որոնք պարզապես անտարբեր են մնում, կան իհարկե այդպիսիները, սակայն ես համոզված եմ, որ ամեն կրթօջախի, լինի դա համալսարան, թե դպրոց, թե միջին ուսումնական հաստատություն, դրա դերը նաև նրանում է, որ այո, առաջին հերթին պատրաստի քաղաքացի։ Եվ այստեղ միայն հայրենասիրություն դաստիարակելը թերևս պարտադիր պայման է, բայց ոչ բավարար, ոչ բավարար, որովհետև հայրենասեր մարդը իմ խորին համոզմամբ պետք է նաև համամարտկային արժեքները գնահատող լինի։ Եվ պետք է սկսել հենց դրանից, խուսափել շովինիզմից, խուսափել շովինիստական նեղ այսպես ազգային գաղափարներից, լայն մեծ համաշխարային արժեքների, համամարտկային արժեքների վրա կրթել։ Եվ գիտեք, երիտասարդները շատ բաց են դրա համար, նրանք սիրում են դա ստանալ, սիրում են դա լսել, ընդհանրապես նրանք սիրում են, երբ իրենց նկատմամբ ուշադիր են, նրանք էլ մեր պես տանել չեն կարող անտարբերությունը, նրանք էլ մեր պես չեն սիրում, երբ կյանքը չափվում է միայն թվանշանով, միայն թվով, միայն գնահատականով, միայն չոր խոսքով և չոր վերաբերմունքով, նրանք էլ մարդիկ են և մեզ պես, մեծերի պես սիրում են կյանքը և ուզում են այդ կյանքում իրենց որոշակի դերը և տեղը ունենան։ Եվ երբ որ մեծերի կողմից, մեր կողմից ընդգծվում է այդ տեղը և դերը, ապա մեծերը մենք ստանում ենք շատ ավելի, քան սպասում էինք։ Այո, այո։ Եվ սա մենք շատ ենք արժևորում։ Եվ ես շատ ուրախ եմ, որ իմ համախոհները, մեր կոլեկտիվը, մեր դասախոսները, ամբողջ պրոֆեսորա-դասախոսական կազմը, գուցե կան բացառություններ, գիտեք, այդտեղ, բայց նրանք այնքան քիչ են, որ որովհետև ընդհանուր գործի մեջ իրենք էլ կարողանում են մտնել այդ մթնոլորտի մեջ, որի թելադրողը։ Մենք վերջերս մի շատ ծանր գործի մեջ էինք, միջազգային հավատարմագրման առաջին փուլը մենք անցանք, այսինքն դեր ինքնավելուծությունը մեր ընդամենը հանձնեցինք։ Ես մեծ մտավախություն ունեի, արդյոք ուսանողները կմասնակցեն, դասախոսները, հատկապես տարեց դասախոսները, որովհետև չէ որ նրանց չափազանց դժվար է օգտվել ինտերնետից, նահավաքել այդ ամբողջ նյութը, լսել այդ ամբողջ նորամուծությունները, հասկանալ դրանք, մտցնել դրանք իրենց դասընթացներում, բավական բարդ պրոցես է, և երիտասարդները իհարկե նորամուծությունները ավելի շուտ են ընկալում և տեղայնացնում, բայց ի զարմանս ինձ և ի երջանկությունը ինձ, ես տեսա, որ չկա կրթության մեջ փաստորեն տարեց դասախոս, կա մարդ, որը կոչված է դասավանդելու, և դա արդեն կախված չէ իր տարիքից, եթե նա տալու է, ունի իր ասելիքը երիտասարդ ծերնդին և պետք է անպայման տա, նա ցանկացած տարիքում դա անում է հրաշալի, եթե չի կարող, դա իր ասպեկտը չի, իր ոլորտը չի և իր կոչումը չի հատկապես, նա ցանկացած տարիքում նույն ձևով անտաղանդ կդասավանդի։ Եվ այս գործընթացը, ի թիվս այլ գաղափարների, որ մեզ ինչ-որ ինքնահաստատման ավելի ուշ տվեց, հասկացանք, որ մենք բավական շատ գործ ենք արել, բացի դա, նաև ես ստիպած սկսեցի մտածել այն մասին, որ իսկապես դասախոս դառնում են, բայց պետք է նաև ծնված լինել դրա համար, որովհետև տարեց դասախոսներ բավական հոգնած ծանր առօրյայով ապրող մարդիկ, ովքեր հոգնում են իրենց աշխատանքային օրվա ավարտին, միևնույն է եկան և նույն ավյունով, նույն երանդով, ինչպես միջին տարիքի մարդիկ կամ երիտասարդները լծվեցին այդ գործին և փառք Աստծո, որ հաջողվեց մեզ կատարել միասին այդ թիմային մեծ աշխատանքը։ Եվ գիտեք, մեկ անգամ ևս այս ամփոփման չէ պահ կարելի կոչել, ամփոփման պահին շատ հանգիստ խղճով կարող եմ ասել, որ ինչպես 21 տարի, 22 տարի առաջ, նույնիսկ 23 մենք իրար այսպես հույս տալով ասում էինք, երևում է մենք ճիշտ ուղու վրա ենք, կասկածելով, դրանից անց մի 15 տարի հետո ասում էինք արդեն բավական վստահ տոնով, չէ, մենք ճիշտ ուղու վրա ենք, այսօր մենք իրար նայում ենք և ասում ենք մենք ճիշտ ուղու վրա ենք, արդեն մեր ինտոնացիաները փոխվում են, իսկ իմ կարծիքով ինտոնացիան շատ կարևոր է, շատ կարևոր է, այո, երբ դու հաստատուն կանգնած ես պատկերի, որտեղ նույն գաղափարը կարելի է ունենալ և տարբեր ժամանակներում տարբեր լույսի ներքո դիտարկել, տարբեր ձևով վերաբերվել դրան, և այդ ինտոնացիայով, երբ մենք այս վերջին մի քանի տարիներին շատ հանգիստ ենք իրար ասում, մենք ճիշտ ուղու վրա ենք,
ուրեմն մենք զգում ենք, որ իսկապես ամեն ինչ ճիշտ է։ Իսկ մնացածը ինքը իհարկե ժամանակը ամենաճիշտ շտկող ուժն է, ամենազորը։ Ժամանակը ինքը ամեն ինչի տեղն է դնում։ Մենք ունենք թերացումներ, մենք ունենք սխալներ, մենք ունենք վերապահումներ, մենք ունենք սիտուացիոն լուծումներ, որոնք չգիտենք ժամանակի մեջ ինչ են նստալու։ Կարթարանա արդյոք այդ լուծումը թե չէ։ Բայց ժամանակը մինչև օրս դեռ մեծամասամբ, ես չեմ ասի ամբողջությամբ, բայց մեծամասամբ հաստատել եմ, մեր, այո, մեր օկտին է աշխատել։ Այո, այո, որովհետև դուք դրել եք ստրատեգիական ճանապարհի սկիզբը։ Գիտեք դուք ուր եք գնում եւ ըստ այդ շատ ավելի կարևոր է, որ եւ մարդը, եւ կազմակերպությունը, եւ հիմնարկը, եւ կրթօջախը իմանան ուր են գնում, սա շատ ավելի կարևոր է։ Ինչ են անելու 10 տարի հետո, ինչ են անելու 15 տարի հետո։ Եվ գիտեք, մեր իրականությունում ես հաճախ լսում եմ կրթության կազմակերպիչների, քննադատների, պատասխանատուների կարծիքները այն մասին, որ Հայաստանը այսօր սխալ ուղիով է տանում կրթությունը, մեր դպրոցները վատն են, մեր միջին ուսումնական հաստատության բարձրագույնի մասին էլ չեմ խոսում։ Ինչքան բարձրագույն կրթությամբ մարդ կա, ինքը իրեն իրավունք է վերապահում քննադատել բարձրագույն կրթությունը, եւ ինչքան ուրեմն դպրոցը ավարտած մարդ կա, իրեն իրավունք է վերապահում քննադատել դպրոցը։ Իհարկե քննադատել պետք է, անհրաժեշտ է եւ կարելի է միշտ, եւ դրանում տեսնում եմ մեծ առողջ քննադատություն։ Գիտեք ինչ, այո, բացի առողջ քննադատությունը, բացի պրոֆեսիոնալիզմը, բարյացակամություն է պետք քննադատել։ Առողջ ասելով դա է ուզում։ Այո, գիտեք, եթե պրոֆեսիոնալ մարդը, որը կրթության պատասխանատու է, կանգնում է եւ կամ նստում է եւ 10 րոպեի ընթացքում քարը քարին չի թողնում հայաստանյան, կոնկրետ Հայաստանում գործող գոհերի կամ դպրոցների վերաբերյալ, այդ մարդը ինձ թվում է արդեն չպետք է ապրի այդ երկրում։ Օրինակ ես չեմ ապրի այն երկրում, որտեղ նախապես պետք է իմանամ, որ այստեղ կրթություն չկա։ Պարզապես աբուրիգենի կյանքով ապրել ոչ մեկին պետք չի 21-րդ դարում։ Կրթությունը դա պետության հիմքերի հիմքն է։ Իհարկե, դա մեր հիմքն է։ Այո։ Դա մեր կենցաղի, մեր կյանքի, մեր հոգևոր զարգացման ամեն բանի հիմքն է կրթությունը։ Նույնիսկ շատ քիչ կրթված մարդը, շատ քիչ էլի մեր հիմքերից մեկն է, մեր իդեպ քիչ կրթված եւ կարճ կրթված մարդկանց մասին, եթե հնարավորություն լինի, մենք կխոսենք, մենք քիչ շատ հետաքրքիր է հիմա միջազգային կրթական այս միջոցառումներում, ֆորումներում շատ են խոսում այդ մասին, ինչ է նշանակում կիսատ կրթվել, քիչ կրթվել, երկար եւ կարճ եւ այլն, բայց տոնական օր է, ես ուզում եմ ավելի շատ խոսել մեր գործերի եւ մեր հայացքների մասին, ինչու, որովհետեւ դրանք լավատեսական են։ Այո, այո, այո։ Եթե դրանք լինեին տեսական, դրանք լինեին պեսիմիստական, ես հիմա չէի խոսի, այլ հաղորդում կընտրեինք դրա համար, բայց լավատեսական են։ Մենք համոզված ենք, որ մեր ուղին փնտրելով, միանգամից դա չի գտնվում իհարկե, բայց արդեն ունենք կողմնացույց, ունենք կոմպաս, ունենք մենք ուղի, որով գնում ենք, բայց էլի անընդհատ փնտրում ես, հնարավոր չի առանց դրա։ Շատ են ազդեցությունները, շատ են փորձերը, որոնք մենք այսօր կարող ենք վերցնել, տեղայնացնել, շատ են մարդիկ, ովքեր գնում են եւ բերում են իրենց հետ այդ կենթանի փորձը եւ այլն։ Եվ այս ամենը ունենալով եւ նաեւ ունենալով մեր ուսերի ետևում բոլորս, ամբողջ հայ ժողովուրդը ունենալով այն հզոր պոտենցիալը, այն մեծ ուղին անցած, այն մեծ կենսափորձը, որը ոչ մի ձևով չես գնի, ոչ մի վալյուտայով, հնարավոր չի գնել կենսափորձ, ոչ մարդուց, ոչ երկրից, ոչ կազմակերպությունից, հնարավոր չի, դա պետք է, այո, դա լինի քո սեփականությունը, դա մեր ձեռքբերումն է, դա մեր նվաճումն է։ Ես չեմ պատկերացնում մեկ այլ ժողովուրդ երկրագնդի վրա, որ այդքան հեշտությամբ կհրաժարվի իր սեփական նվաճումներից, այն էլ այդքան դժվարությամբ ձեռք բերած նվաճումներից։ Մեր այսօրվա կրթության պատասխանատուները հեշտությամբ են հրաժարվում, կարծես թե դրանից, մենք ես չեմ հրաժարվում, երբեք։ Այն լավագույնը, որ ստեղծել է մեր ժողովուրդը, անկախ նրանից, որ ուրեմն ժամանակաշրջանում է դարել, խորթային տարիներին, թե ցարական Ռուսաստանի ժամանակ, թե ծխական դպրոցներում է դարել, թե եկեղեցական, թե մեր հնագույն համալսարաններում է արել, թե Եվրոպայում կրթվող մեր մտավորականն է դարել, նշանակություն չունի, դա մերն է, դա մենք ենք արել։ Եվ մենք այսօր դա լայնորեն կիրառելու բոլոր իրավունքները ունենք եւ ունենք հնարավորությունները դրանք կիրառելու։ Եվ առաջին խնդիրը, որին ես միշտ դեմ եմ այս մեծ լայնածավալ բարեփոխումների ընթացքում, ես դեմ եմ
կալկաներին, կներեք այս բառը, որ ես ռուսերեն կամ լատիներեն եմ օգտագործում, դա ուղիղ տպագրությունն է, էլի, այսպես կոպյան է, ու չի կարելի այդ ձևով վերցնել, որը է բարեփոխվում, դա շատ վտանգավոր է, դա շատ, նախ բոլոր ազգերի կրթական կրթության վերաբերող օրենքներում, բոլոր դեկլարացիաներում, դեկլարատիվ հայտարարություններում, բոլոր կարգերում նշված է, որ կրթությունը պետք է ազգային լինի, առաջին հերթին, եւ մեզ մոտ, հայերիս մոտ իհարկե դա էլ առաջին պայմանն է մեր կրթության։ Եվ այդպես ուղիղ բարեփոխումները բերելով բարեփոխումների շատ զգուշ տեղայնացնել դրանք, շատ զգուշ մտցնել։ Առանց հաշվի առնելու շատ ու շատ երևույթներ ես դեմ եմ, եւ մենք այդպես երբեք չենք էլ անում, այդպես չենք անում։ Մենք նույնիսկ ուսանողների կարծիքն ենք հարցնում այդ որևէ նորամուծության վերաբերյալ, եւ անպայման փորձնական ենք անում որևէ բան, եւ եթե դա դուր է գալիս, տեսնում ենք, որ տեղին է, տեսնում ենք, որ համահունչ է, մենք ունենք մեր մտածողությունը, ինչպես ամեն ազգ երկրագնդի վրա ունի իր ապրելու, իր ապրանքը։ Մենք ունենք մեր հոգեկերտվածքը, ազգային, որը պետք է անպայման հաշվի առնել։ Չի նշանակում դա ամենևին, որ մենք սահմանափակ ենք դրանով կամ սահմանափակվում ենք, բոլորովին մենք ավելի հարստացնում ենք միջազգային համաշխարհային կրթությունը, մշակույթը, եթե մենք նաև մերն ենք այդտեղ բերում։ Մենք շատ ու շատ ուսանողներ, դասախոսներ ունենք, որոնք կարճաժամկետ ծրագրերով լինում են որևէ արտերկրի բուհում կամ կրթական կենտրոնում կամ ուսանող կամ դասախոս, եւ ինչ հետաքրություն են առաջացնում այդ մարդիկ, քանի որ հայ են, քանի որ ինքնատիպ են, քանի որ տարել են իրենց հետ իրենց մշակույթի եւ պատմության մի կտորը, մի մասնիկը։ Եթե մենք դիտարկում ենք այսօր կրթությունը բարեփոխումներով հանդերձ այդ ձևաչափերի մեջ, նոր ու նոր եվրոպական եւ միջազգային եւ համաշխարհային եւ այլն, այստեղ մենք պետք է առավել եւս զգուշ վերաբերվենք մեր արդեն ստեղծածին եւ երբեք դա չկորցնենք, երբեք։ Ես կողմ եմ, որ նոր մասնագիտություններ ունեն 21-րդ դարն է, մեր երիտասարդները եւս ինչպես Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում սովորեն նոր մասնագիտություններ, կարողանան հայաստանյան եւ արտերկրի աշխատաշուկայում երևալ որպես կայացած մասնագետներ, ցույց տան հայ երիտասարդի դեմքը ոչ միայն Հայաստանում, սակայն ես կտրականապես դեմ եմ, որ այդ հայ երիտասարդ մասնագետը կորցնի իր դեմքը եւ լինի այսպես անդեմ մի մասնագետ, չի կարելի, չի կարելի, դա սխալ է։ Ես չգիտեմ, որ ազգը դա կարող է իրեն թույլ տալ, մենք չենք կարող։ Որևէ իրեն հարգող ազգ դա իրեն չի կարող, երբեք։ Դրա համար էլ մենք շատ մեծ նշանակություն ենք տալիս միշտ բոլոր էտապներում մեր կրթության, թե ավագ դպրոցում, թե քոլեջում, թե համալսարան, շատ կարևորում ենք ազգային արժեքների գնահատումը եւ հայրենասիրության դաստիարակումը ամեն մեկի մեջ։ Այո, բազմաթիվ միջոցառումներ, բաց դասեր, ամեն ինչ միտված են հենց այդ գործին, բայց նաև մյուս կողմից միշտ կարողանում եք ստեղծել այդ միքսը հայ ժամանակակից երիտասարդ, արժանապատիվ հայ երիտասարդի եւ աշխարհի քաղաքացու, այդ միքսը, որ դուք կարողանում եք ստեղծել, ինձ շատ դուր է գալիս։ Չի կարող լինել աշխարհի քաղաքացի մարդը, ով չգիտի, թե ինքը որ երկրի քաղաքացի է։ Այո, այո։ Հստակ գիտակցելով ով է ինքը եւ ուր է գնում, նա կարող է լինել աշխարհի քաղաքացի, ինչին որ ինձ թվում է ձգտում է ամբողջ քաղաքակիրթ աշխարհը։ Այո, ինձ թվում է ամբողջ քաղաքակիրթ աշխարհը ձգտում է առանց սահմանների կյանքի, գոնե մշակույթում, գոնե առողջապահությունում, գոնե այսպես ազգերի ժողովրդների համար քաղաքականություն։ Այո, բայց առանց քո ինքնության պահպանման չես կարող մեծ աշխարհում ոտք գցել։ Տիկին Հարությունյան, մի տեսակ մենք խոսեցինք այսպես ընդհանրական, այ ես կուզենայի փորձենք պատկերացնել, հա, 2013-ի օրացույցը, դրա օրերին շատ քիչ է մնացել եւ այն կարևորագույն օրերը, իրադարձությունները, հա, կրթության միջազգային ակադեմիայի կյանքում այս տարվա ընթացքում տեղի ունեցած, այսպես միանգամից շատ կարևորների մասին առանց նայելու իսկապես օրացույցին, ես իհարկե ավարտական մեր օրերը հունիս ամիսը անպայման պետք է նշեմ, որովհետև բավականին լավ, եթե չասեմ շատ լավ արդյունքներ ունեցանք այս տարվա շրջանավարտների մոտ եւ մագիստրատուրայի այս տարի առաջին տարիներ, որ մեր բժշկական մասնագիտություններով մագիստրոսական թեզեր պաշտպանեցին եւ ավարտեցին, եւ շատ լավն էին արդյունքները եւ բուժական գործ մասնագիտությունում եւ ստոմատոլոգիա եւ դեղագործություն եւ առհասարակ բոլոր մասնագիտություններից մենք այս տարվա շրջանավարտներից գոհ ենք, եթե իրենք քիչ են լսել այդ մասին ավարտելու պահին,
ապա հիմա նորից առիթ է որ լսեն եւ իմանան բոլորը, որ մենք իսկապես գոհ ենք։ Այսինքն հունիս ամիսը նշենք մեր տարվա օրացույցի լավագույն օրերից պահերից մեկը, ոչ ամբողջ հունիս ամիսը, սակայն այնտեղ շատ օրեր կային, հիմնականում ավարտական քննությունները այդ ժամանակ են։ Անշուշտ սեպտեմբերի 1-ը, որպես այսպես խորհրդանշական գիտելիքների օր, եւ սեպտեմբերի 1-ին արդեն հավաքված այն ամբողջ ժամակազմը ուսանողության առաջին կուրսը, որ նոր է եկել, իսկ ընդհանրապես սեպտեմբերի 1-ին բոլորն են գալիս, դա տոնական օր է եւ մենք շատ գեղեցիկ ավանդույթ ունենք նշելու սեպտեմբերի 1-ը որպես տոն։ Այդ օրը անպայման պետք է նշեմ, պետք է չմոռանամ այն պահը, երբ մենք ստորագրեցինք միջազգային հավատարմագրման այդ գործընթացի մեջ մտնելու պահը, դա մայիս ամսին էր, մայիսի 13-ին, դա էլ պետք է անպայման որպես նվաճում, սպորտային նվաճումներ ունեցան մեր ուսանողները, շախմատի բնագավառում, ֆուտբոլի թիմային, դրանք էլ պետք է նշեմ, շատ կարևորում եմ առողջապրելակերպը, շատ կարևորում եմ սպորտային պատրաստվածությունը, մարմնամարզությունը, այդ գիտեք շատ կարևոր է, հենց այնպես չեն ասել, առողջ հոգի, առողջ մարմին, առողջ միտք, հենց այնպես չեն ասել, իհարկե շատ փոխ կապակցված է, եւ մեր մարզական հաջողություններն էլ պետք է լավագույն կարմիր օրերին օրացույցի դասեմ, այն բոլոր հանդիպումները մեր ազգի եւ արտերկրի հետաքրքիր մարդկանց հետ, մտավորականների, քաղաքական գործիչների, բիզնես աշխարհի մարդկանց հետ, արվեստագետների հատկապես, գրողների, այդ բոլոր օրերը, որոնք ամիսը մի քանի անգամ տեղի են ունեցել եւ բոլորը մեծ հաճույք են բավականություն են ստացել դրանից, ամփոփելով կարմիր օրերի շարքը օրացույցի, պետք է ասեմ, որ ուսանողական խորհրդի աշխատանքները, ուսանողական պարլամենտը այնպես ստացվեց, որ անցյալ տարի նոր ուսանողական պարլամենտ ձևավորվեց, այսինքն շատ անդամներ պարլամենտի ավարտում էին եւ շատ փոքր կազմ էր մնացել, եւ անցյալ տարի նոր պարլամենտ ստեղծելու իրենք են դառնում, իհարկե մենք ընդամենը տեսնում ենք կողքից, թե ինչպես են իրենք դառնում ուսանողները, ընտրելով նոր ուսանողական պարլամենտ շատ մեծ գործ կատարեցին, որովհետև մեզ բոլորից ոնց որ նոր շնչառություն տվեցին։ Այո, մի տեսակ թարմ արյուններ արկելու պես բան է։ Այո, դա էլ շատ եմ կարևորում, որովհետև համալսարանը պետք է ամբողջ կրթական գործընթացը, եթե ուսանողակենտրոն չի, եթե ամեն ինչ միտված չի հանուն ուսանողը եւ նրա համար, ապա իզուր են բոլոր ջանքերը։ Իսկ եթե միտված են եւ հանուն ուսանողի է, ապա ուսանողը ինքը շատ մեծ պատասխան է տալիս, շատ մեծ պատասխանատվություն է զգում, նա արձագանքում է անընդհատ եւ ինքը դառնում է իր ճակատագրի, իր առօրյայի շարժիչ ուժը, ինքն է առաջ մղում ամեն ինչ։ Եթե մենք որոշենք ու մենք անենք, իրենք կողքից ինչ-որ մասնակցություն թեթև ունենան, սա ճիշտ չի։ Ճիշտը նա է, որ այո, կրթությունը ամբողջովին լինի ուսանողակենտրոն եւ ուսանողները իրենք դա կազմակերպեն, իսկապես շարժեն այդ ամբողջ գործընթացը։ Ձեր հայացքի ներքո։ Ձեր հայացքի ներքո ունեն իրենք։ Չէ, գիտեք, ես օգնելուն կողմնակից եմ, աջակցելուն, խրախուսելուն, շատ անհրաժեշտ է խրախուսանքը։ Ես ընդհանրապես չեմ հիշում որևէ օրին կյանքում, որ նկատողություն ալացին ուսանողին, որովհետև նկատողությունը ի՞նչ է, նկատողությունը կարող է մարդու կոտրել, հիասթափեցնել, այսպես դիտարկում, այո, խորուրդ, շատ լավ ասացի, խորուրդ։ Ես հենց մի քանի օր առաջ էլ մենք շատ մեծ փորձ էին անում իրենք մեծ միջոցառման, եւ նայելով այդ փորձը, ես տեսա, որ կարելի դիտողություններ անել, բայց ես խորուրդ տվեցի, ես միշտ խորուրդ եմ տալիս, եւ իրենք միանգամից ընկալեցին, սիրով փոխեցին, իսկ այնպես կարող էին մտածել, որ դա ինչ-որ վերևից եկած, չգիտեմ, ինչ։ Չէ, ձեր պարագայում դուք դա այնքան մեծ սիրով եք անում, այնքան շատ սեր եք դնում մեջը, որ երբեք ոգևորության մեկ նշույլ անգամ չի ջարդվում այդ ձեր այդ դիտարկում խորուրդ ճանապարհին։ Գիտեք, որն է մեր կյանքի հաջողությունը, ընդհանրապես մարդկանց հասարակության հաջողությունը, իմ կարծիքով ինձնից շատ առաջ ապրած ու շատ մեծերն են ասել, որ ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի։ Այո, առաջին հերթին դա նախատեսում է այն, որ նախ ամեն մարդ պիտի գտնի իր տեղը այս կյանքում։ Այո, ամենադժվարը դա է, եւ շատ ու շատ մեծերի մոտ, այսօր էլ մենք մեծ հանճարների մոտ մենք կարթում ենք,
ամենակարևոր բանը մարդու իր նշանակությունը տեսնելն է այս կյանքում։ Որովհետև մարդիկ հազվադեպ են հաջողության հասնում այն ժամանակ, երբ չեն սիրում այն գործը, ինչ անում են։ Երբեք չեն հասնում, անհնար է, որ հասնի մարդը, ինչպես մարդու հետ ապրելը, չսիրելով այդ մարդուն ապրել և զգալ երջանկություն, դա բացառվում է, այնպես էլ զբաղվել չսիրած գործով և հասնել հաջողության, դա բացառվում է, կարող է միջակ մարդը գործ անել, դա մնա որպես մասնագետ միջակություն, չի կարող փայլել, փայլը դա միշտ սերն է, փայլը դա միշտ նվիրումն է, անմնացորդ եթե կուզեք, և եթե մեզ հաջողվի 1000 ուսանողից 10-ին բերել այն ուղին, որը նա իր համար նախատեսված է, ի վերուստ, ես շատ ինձ երջանիկ կհամարեմ, բայց այսօր մենք տեսնում ենք տասնյակ, ոչ տասը, տասնյակ, և շատ են, որովհետև կա այդ կապը ստեղծվել է, մենք կարողանում ենք իրար հասկանալ մեր ուսանողների հետ, ոչ բոլորի, կամ դժվար ուսանողներ, ովքեր ոչ մի չեն ուզում մտնել այն ձևաչափի մեջ, որը մենք նախատեսել ենք, իրենք իրենց ձևաչափերն են առաջարկում, խնդրեմ, ինչու ոչ, գուցե ժամանակն է ինչ-որ բան փոխել, նաև այդպես նաև հետաքրքիր է, թե չէ, ամեն ինչի մեզ էլ է հետաքրքիր, մեզ ավակ սերնդին, ինձ, իմ գոլեգաներին շատ հետաքրքիր է լսել նրանց, հասկանալ, ըմբռնել, ընկալել, և վերջապես կարող է և կապահ, որ մենք պետք է արդեն գնանք այդ ճանապարհով, և մենք դա սիրով անում ենք։ Տիկին Հարությունյան, նոր տարին նաև տոներից այն միակն է, որի ժամանակ մենք փորձում ենք անցյալում թողնել հինը, մեկ տեղ է լավը և ոտ դնել նոր սկիզբ, այդ առումով այն նոր սկզբի մասին, հա, անելիքների մասին, ակնկալիքների մասին, դրա մասին խոսենք։ Ամբողջ հինը չթողնել 5 տարում կամ հնություններին բանել, ասեցի մեկ տեղ է լավը, այո, վերցնել, այն ինչ պետք է վերցնենք, այո, կոնկրետ, գիտեք, նոր տարին իհարկե սպասումների տարի է, տոն է ինքը ակնկալիքների, սպասումների, և այդ տոնական մթնոլորտից հետո գալիս է աշխատանքային արդեն պահը, աշխատելու, չարչարվելու, արարելու ժամանակը, իսկ դրան պետք է պատրաստ լինել, անպայման պետք է նախատեսենք, և մենք ամեն տարի դա անում ենք, և այս տարի եւս 2014 թվականի համար մենք ունենք Եվրազմավարական ծրագիր, և ունենք կոնկրետ այդ մեկ տարվա համար, մեկ ամսվա համար, մի քանի ամիսների, միշտ չի, որ հաջողվում է ըստ ծրագրի շարժվել, և միշտ չի, որ մեր ծրագրում գրված տողերը տալիս են այն արդյունքը, որը մենք ակնկալել ենք, սակայն շատ կարևոր այստեղ բան կա, որ եթե ծրագրավորում ես գործողություններդ, արդեն մտածված ես դրանց մոտենում, և թիմն է պատրաստ դրան, հանկարծակի այսպես օդից ինչ-որ մի բան ընկնում է և պետք է լուծել, դա դժվար է լուծել, հնարավոր է, բայց շատ դժվար, իսկ այսպես մենք նախատեսել ենք շատ կարևոր իրադարձություններ, նախ մենք նախապատրաստել ենք շատ լավ պայմանագրեր նոր Չեխիայում գործող մեկ համալսարանի հետ և Հոլանդիայում գործող մեկ այլ համալսարանի հետ, և համոզված եմ, որ ձմռան ընթացքում, ինչև գարուն, նրանք արդեն կմտնեն գործողության մեջ։ Մենք նախապատրաստում ենք Չինաստան ուղարկել անվճար կրթության, իդեպ Չինաստանի դեսպանատունն է մեզ հատկացրել մեր ավակ դպրոցի աշակերտներից որևէ մեկին, նույնիսկ կարծում եմ այս տարի 2 հոգի կկարողանանք ավարտել։ Մենք նախապատրաստում ենք մեր միջին մասնագիտական ծրագրերում նորամուծություններ շատ հետաքրքիր, որոնք ոչ միայն թույլ կտան մեր միջին մասնագիտական քոլեջում սովորող երիտասարդներին ստանալ ինչպես բոլոր քոլեջներում իրենց, ասենք, դիպլոմը միայն, այլ նաև լրացուցիչ որևէ նեղ մասնագիտական կուրս անցնել, մեկ կամ երկու կամ երեքով ինչքան կհասցնի, և դրա համար ստանալ միջազգային կարգի սերտիֆիկատներ, ինչը շատ կարևոր է հետագայում աշխատանքի անցնելու համար։ Վերջապես մենք նախապատրաստվում ենք տալ այս տարի ևս շուրջ 900 շրջանավարտ միայն համալսարանում, և արդեն այսօր զբաղված ենք նրանց հետագա կամ կրթության շարունակության ծրագրերով կամ աշխատանքի տեղավորելու հարցերով։ Գիտեք, իդեպ բաներ կա, որոնց մասին ես չեմ խոսում հիմա, որովհետև չի կարելի խոսել մի բանի մասին, որը դեռ արված չի, կան գործեր, որոնք այն ինչ մենք ծրագրավորել ենք, ես այդ մասին ասում եմ, բայց կան բաներ, որոնք պիտի լինեն, հետո ասենք, որովհետև այսօր ասել դա դեռ չի նշանակում անել, իսկ իրանք քանի որ պլանավորած արդեն ինչ-որ տեղ գործողության ընթացքի մեջ են, ես դրանց մասին ինձ իրավունք եմ վերապահում խոսել, այնպես որ անակնկալներ էլ կլինեն հետագայում, մի քանի ամիս հետո եթե հանդիպենք, իսկ ընդհանրապես շատ մեծ նաև առաքելություն ունեմ ես անձամբ, ինձ վրա վերցրել եմ այդ առաքելությունը, և իմ ընկերները, մենք
որոշել ենք, որ այս տարին պետք է լինի նաև մեր ուսանողների համար բազմաթիվ կրթաթոշակների հայթայթման տարի, թող տգեղ չէ հնչի, բայց դժվար առաքելություն է, բայց մտածում եմ, որ պատվով դուրս կգաք դրա միջից։ Ես համոզված եմ, որ պետք է դա հաջողվի, որովհետև արդեն մեր կրթության միջազգային ակադեմիան, Հայբուսակ Համասարյանը, մենք արդեն հարյուրավոր երեխաների, հարյուրավոր երիտասարդների մեր միջոցներով, մեր հաշվին կարողանում ենք զեղչով ուսման վարձ կամ անվճար, եթե համապատասխանում է այս կամ այն ինքը, ուրեմն սանդղակին, որը մեզ թույլ է տալիս կամ որոշմանը զեղչել վարձը կամ անվճարի տակ այս ուսանողին, հատկացնել նրան անվճար տեղ կրթության, մենք դա արդեն անում ենք հարյուրավորների համար։ Ես պարզապես ուզում եմ մեր այս օրինակը դուրս բերել և ցույց տալ ամբողջ աշխարհին և հատկապես այն մարդկանց, ովքեր մտահոգ են ժամանակակից կրթության համար և ուզում են ունենալ լավ մասնագետներ։ Հիմնականում դա իհարկե կլինի բիզնես աշխարհը, դա կլինեն մարդիկ, ովքեր ձգտում են ժամանակակից երիտասարդ մասնագետներ վերցնել աշխատանքի։ Իդեպ այդպիսիները արդեն կան մեր միջավայրում, դեռ նյութապես չեն օգնել որևէ ուսանողի, սակայն մեծ հաճույքով վերցրել են աշխատանքի տասնյակ շրջանավարտներին։ Այո, և այսօր մենք այսպիսի հարց ենք դնում այն ուսանողին, որը մեծ ձգտումներ ունի և մեծ հնարավորություններ ունի սովորելու և լինելու շատ կրթված և ժամանակակից ձևաչափին մասնագետի համապատասխանող մարդ, նկահել է նրան օգնել, չէ՞ որ մենք օգնում ենք։ Եթե մեկն էլ կողքից կարողանա ընտրի իր համար այս խումբը ուսանողների կամ մեկին, իդեպ մի հոգուց կարելի է սկսել այդ գործը, այսինքն մեկ գործարար կարող է վերցնել մեկ ուսանողի համար պատասխանատվություն և ֆինանսավորի նրա կրթությունը և ոչ միայն կրթությունը։ Եվ ես կարծում եմ, որ այս տարվա ընթացքում մենք այս գործը պետք է հասցնենք իր տրամաբանական ավարտին և սկսենք նաև այս ձևով աշխատել, որովհետև կրթությունը, գիտեք, չի կարելի ստիպել, որ կրթվող մարդը անպայման ինքը իր համար վճարի, գուցե նա չունի այդ նյութական հնարավորությունները, բայց մարդը կրթվելու պահանջ ունի և չի կարելի նրան ասել, որ դու չես կարող կրթվել, քանի որ չես կարող վճարել։ Ուրեմն ամեն համալսարան իմ կարծիքով պարտավոր է այս հոգսը ևս վերցնի իր վրա, եթե մենք ուզում ենք ունենալ լավագույն շրջանավարտները, եթե մենք ուզում ենք ունենալ իսկապես մարդիկ, ովքեր մեր հեղինակությունը կբարձրացնեն և կծառայեն իրոք այն գաղափարին, ինչի համար որ ստացել են կրթություն, այսինքն օգտակար կլինեն իրենք իրենց և հասարակությանը, հանրությանը, ուրեմն մենք նաև պետք է մեզ նեղություն տանք և գտնենք այն ուղիները, որոնք կապահովեն երիտասարդների կրթությունը, քանի որ արդեն կա այդ օրինակը, մենք ոչինչ չենք հնարելու, հասկանում եք, մեզ պետք չի հիմա հեծանիվ հորինել, մենք տեսնում ենք Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, քաղաքակիրթ աշխարհում, ինչպես է, մարդը ընդունվում է, և եթե նա ունի բացարձակ լավ, բարձր առաջադիմություն կամ բարձր բալերով է ընդունվել, նա այլևս չի մտահոգվում, նա մտահոգ չի, նա միայն մտածում է այն մասին, թե ինչպես անի, որ սովորի ավել, սովորի շատ ավելի լավ և միշտ առաջ է նա, և իր ապագան է կառուցում։ Եթե կան ապահով ծնողներ, ապահոված, իհարկե նրանք վճարում են իրենց երեխաների համար, բայց եթե այդ ծնողները չունեն այդպիսի միջոցներ, ապա այդ մասին մտածում է ով, հանրությունը, բուհը դա հանրության մի մասն է, բիզնես աշխարհը դա հանրության մի մասն է, պետք է հանրությունը իր պարտքը համարի նաև վաղվա մարդու մասնագետին ապահովելու համար, և մենք մեկ կողմից դա անում ենք առաջին իսկ օրից, առաջին օրից մեր բուհի հիմնադրման մենք դա անում ենք, և հիմա արդեն եկել է ժամանակը, որ մենք կոչ անենք նաև այն մարդկանց, ովքեր ունեն շահագրգռվածություն այս հարցում, նրանց հետաքրքիր է դա, անտարբեր չեն իրենց երկրի, բիզնեսի և այլ ոլորտների նկատմամբ, այդ կարևոր գործում կանգնեն ձեր կողքին։ Այո, և ես համոզված եմ, որ կկանգնեն, որովհետև լավատեսությունը, և գիտեք, մեր փորձը արդեն, չէ որ մենք ցույց ենք տալիս, որ այսքան մարդու մենք աջակցել ենք, և նրանք այսօր այստեղ են, այնտեղ են, աշխատում են, ստեղծագործում են, արարում են, դարձել է այդ ծրագիրը, ավարտվել է նրանով, ինչին մենք ձգտել ենք, այսինքն մենք կոնկրետ օրինակները ցույց կտանք։ Եվ որ ամենակարևորն է, դրանցից յուրաքանչյուրը իր տեղում կերտում է երկրի ապագան։ Իհարկե, և որ ավելի կարևոր է այսօր տալ երիտասարդներին ոչ միայն կրթություն, այլ և հույս և հավատ, որ իրենք իրենց տեղը ունեն մեր երկրում։ Գիտեք, այսօր շատ ծանր է երիտասարդների համար
համակերպվել այս իրողությունների հետ, տեսնել, որ շատերը գնում են, տեսնել, որ լավ մասնագետը դրսում, արտերկրում շատ ավելի լավ է վարձատրվում, քան Հայաստանում, բայց դա էլ է պետք հետս հետ է հաղթահարել և գալ նրան, որ եթե բոլոր լավ մասնագետները գնան, մեր երկրում ոչ միայն պայմաններ չեն լինի լավ մասնագետներին ընդունելու աշխատանքի, ընդհանրապես մասնագետի կարիք չի լինի, առհասարակ։ Դա դժվարություն է, որը մենք բոլորս պիտի միասին հաղթահարենք։ Դա ծանր փորձություն է, որ էլի չի կարելի ասել, որ երրորդ անգամ մեր ճակատագրի, բայց մեզ տրվել է։ Ինչու է տրվել, մեր պատճառով է, թե հարևանների, ուրիշների, դա կարևոր չի։ Պետք չէ այստեղ մեղավորներ փնտրել, պետք է պարզապես գործը տեղից շարժել առաջ։ Եթե ես անձամբ սկսեմ փնտրել մեղավորներ, մինչև որ ես դրանք գտնեմ այդ մեղավորներին և առավելի վսապացուցեմ մեղքերին, ում դա մեղքով է, մենք կկորցնենք, էլի կգնանք։ Ահռելի ժամանակահատվածը այո։ Մենք ասում ենք, այո, դժվար է։ Մենք ասում ենք, այո, անտանելի է։ Մենք ասում ենք, այո, սխալ ժամանակաշրջան է։ Չգիտենք ոնց շտկել, մեզնից քիչ բան է կախված, բայց մենք մեր պարտքն ենք համարում ձեզ համոզել, խնդրել, ստիպել, բացատրել, աշխատանքի տեղավորել, որ դուք մնաք ձեր երկրում, մեր երկրում, որ դատարկ չլինի ձեր տունը, որ դատարկ չլինի այն նստարանը, որը դուք այսօր զբաղեցնում եք, ուսանողական։ Դուք պիտի մնաք և ձեր երեխաները պետք է գան այստեղ դեր սովորեն, ձեր թոռնիկները, և դրանում մեծ ուշ կա, դա այն գաղափարն է, որը ամեն մարդ սիրով ընդունում է, մի փոքր էլ պետք է օգնել, մի քիչ էլ պետք է մարդում ոչ միայն ուղղություն ցույց տալ, այլ խորհուրդներ, կոչեր բոլորը շատ հեշտ են անում, պետք է պայման ստեղծել, կարծես թե մեզ դա դժվարությամբ, շատ դժվարությամբ, բայց հաջողվում է, այնպես որ շարունակելու ենք, հա, ես էի ուզում ասել, որ մենք ինչպես և 10 թվականին, 11, 13 և այլն, բոլոր թվականների ավարտին և սկզբին ասել ենք, որ մենք այսպես պիտի անենք, որովհետև մեզ ծանր է տեսնել, որ մեր երկրում պակասում է հայը, մեզ ծանր է գիտակցել, որ մենք քիչ ենք մնում և մեզ շարունակում են հայ ասել, մեզ ծանր է, դրա համար մենք ամեն ինչ պիտի անենք, որ շատերը մնան, էլի մնան, վերադառնան, գիտեք, մենք տասնյակ օրինակներ ունենք, որ Ռուսաստանում բարեկեցիկ, շատ ապահով կյանքով ապրող երիտասարդներ եկել են, ընդունվել են մեզ մոտ, ավարտել են և մնացել են Երևանում կամ Հայաստանում, մենք ունենք այդ օրինակները, շատ քիչ են համեմատած այն մարդկանց այն քանակի հետ, որոնք գնում են կամ գնացել են, սրանք շատ փոքր են, քիչ են, բայց կան և օրինակ կլինեն, այո, անշուշտ, և ամեն կազմակերպություն և ամեն համալսարան, ամեն կրթօջախ կարծում եմ իր պարտքը պիտի համարի նաև այս մասին մտածել է, և եթե բոլորը ասեն գնում են, դե գնացեք, ինչ անենք, իհարկե կգնան, մենք այդպես չենք մտածում, մեզ մոտ շատ ջերմ է, մեզ մոտ շատ լավ է, համենայն դեպս այն երկու շենքերը, որ զբաղեցնում ենք մենք և մեր ուսանողները, միշտ լի են լավատեսությամբ, ժպիտով, միշտ այդտեղ կա գործ անելիք, միշտ կա ապագայի սպասում, իսկ սա ամենակարևորն է նոր տարվա, թե սկզբին, թե տարվա վերջում։ Այս դուք ձեր հետ ինչպես միշտ բերեցիք լավատեսության անչափ մեծ չափաբաժինը ձեր և վարակեցիք, օդն էլ վարակվեց մի տեսակ լավատեսությամբ, այ պետք է հետաքրքրվեմ Տիկին Հարությունյան, նոր տարին ինչպես եք դուք անցկացնում և ինչպես եք անցկացնում Սուրբ Ծնունդը։ Սուրբ Ծնունդը ավելի եմ կարևորում հենց անցկացնելու առումով, որովհետև պարզ է ինչ խորհուրդ է կրում իր մեջ, իսկ նոր տարին շատ ուրախ, իհարկե նախապատրաստվելով ընտանիքի սիրելի ուտեսները պատրաստելով, իդեպ ես պատրաստում եմ ինքս և շատ սիրում եմ այդ խառը օրերը ծանրաբեռնված, շատ սիրում եմ նոր տարվա ուտելիքները պատրաստելուց, եփելուց, թխելուց հետո շատ հոգնած ենք զգալ, լավ է։ Ես չեմ սիրում միայն այդ անիմաստ իրար այցելությունները, ես սիրում եմ, երբ բոլորը մտերիմները հավաքվում են մի տեղ, մի որևէ տանը, օջախում կամ ռեստորանով, ինչպես և միասին նշում և միասին անց են կացնում այդ շատ գեղեցիկ, հրաշալի, կախարդական գիշերը, շատ սիրում եմ նվերներ տալ, իհարկե սիրում եմ և ստանալ իմ ընտանիքի անդամներից նվերներ, որովհետև դրանք այն մարդիկ են, ովքեր գիտեն ես ինչ եմ սիրում, իդեպ պիտի ասեմ, որ իմ նոր տարվա նվերների մեջ միշտ գերակշռում են գրքերը և երաժշտությունը, ինչի համար ես առիթը չեմ ուզում բաց թողնել և իմ մտերիմներին շնորհակալություն եմ այտնում, այդքան լավ են ինձ ճանաչում, որովհետև, իսկ Սուրբ Ծննդյան տոնը դա շատ խորը,
տոն է, օր է, որը անպայման լինում է այդպես, որ ես տանը չեմ լինում այդ օրը, լինում է այդպես, որ ես որևէ տեղը նոր տարին նշելուց հետո ենթադրենք արձակուրդներ են, արդեն ազատ օրեր են, մեկնում եմ որևէ տեղ, ես շատ ափսոսում եմ այդ պահի համար, որ տանը չեմ, որ Հայաստանում չեմ, Երևանում չեմ, եւ աշխատում եմ հիմնականում իհարկե լինել Հայաստանում, եւ կարծում եմ, որ շատ դաստիարակչական է այդ օրը լինել տանը եւ հավաքել ընտանիքին եւ փոքրից մեծ բոլորը այդ աղոթքը այդ օրվա հատուկ միասին անում եւ մեկ անգամ եւս զգանք եւ հասկանանք ինչ է արվել մեզ համար, ինչ է տրվել մեզ եւ ինչու ենք մենք այդ օրը նշում եւ կոչում Սուրբ Ծննդյան տոն, որ գեղեցիկ է այդ օրը, թե բովանդակությունն է խորը եւ գեղեցիկ, թե արտաքնապես գեղեցին տունը շատ սեղանը, ի դեպ ես երբեք նշանակություն չեմ տալիս սեղանի հատուկ ձևավորմանը, ինչ որ հատուկ ուտելիքներին, այդ օրվա պայմանով ինչ որ կա, որ պարտադիր է, պետք է լինի սեղանին, դա պետք է լինի։ Եվ եթե կարելի է ձեր հաղորդումը օգտագործել, ահա, բոլոր կանանց, ինչու՞ չէ, նաև տղամարդկանց, այսպես, չգիտեմ, իրավունք ունեմ խորհուրդ տալ, բայց կոչ ամենայն դեպս կարող եմ անել։ Գիտեք, բոլոր տոների մեջ եւ նոր տարվա տոնի մեջ ուրախությունը, գեղեցկությունը, բովանդակությունը պետք է միշտ գերակշռի։ Երբեք չի կարող ամենաառատ ուտելիքով սեղանը լինել ավելի կարևոր, քան բովանդակությունը այդ օրվա։ Այնպես որ ուզում եմ իմ ընկերները, բարեկամները, բոլոր հայերը մի քիչ ավելի պարզ սկսեն նայել այդ օրվան եւ չտանջեն իրենց, ավելի թեթև նայեն, թեթև նայեն եւ ավելի շատ նստեն խորհեն այն մասին, թե ինչպես անցկացրեցին անցյալ տարին, նստեն եւ երազեն այն մասին, թե ինչ են ուզում ունենալ հաջորդ տարում, շատ սիրեն իրենց երեխաներին, իրենց ընտանիքներին եւ ուշադրություն չդարձնեն այն բանին, թե որքան գումար ունեն իրենք տրամադրած այդ նոր տարվա։ Մարդը վերջապես շատ փոքր քանակով մարդը կարող է իրեն կուրս գալ եւ շատ ճոխ սեղանի մոտ կարող է քաղցած լինել։ Այո, այո։ Ես ցանկանում եմ բոլորին, մեր ժողովրդին, իմ հարազատներին, հատկապես երիտասարդներին ցանկանում եմ լավատեսություն եւ ուզում եմ, որ մենք միշտ հոգեվոր քաղց չունենանք, միշտ լինենք հարուստ եւ կուշտ մեր հոգով, իսկ մնացածը կյանքը անպայման կտա եւ ժամանակը կշտկի, որովհետեւ ժամանակը դա նրա կոչումն է։ Տիկին Հարությունյան, մենք մի տեսակ այս երեկոն կարող ենք խորհրդանշական անվանել օրացույց, օրացույց կազմված ձեր այս մեկ տարվա լավագույն օրերից, վերջում եկեք միասին մենք անպայման ավելացնենք շարունակելի եւ մի բան էլ շարունակելի։ Դուք անցած տարի, նախ անցած տարի, նաև միշտ ձեր բոլոր տարիների ընթացքում ունեցել եք ձեր սեփական կյանքը համարձակ եւ զրնգուն ապրելու քաջությունը։ Ուստի եւ արդարացիորեն վաստակել եք իրավունքը, երբ դեկտեմբերի 31-ին ուղիղ ժամը 12-ին հնչեն զանգերն աշխարհի, այդ զնգոցների միջից անպայման գրվի նոր ավելի հաղթական շարունակություն։ Ես շատ զգացված եմ եւ շատ շնորհակալ եմ եւ շատ երջանիկ եմ այսօրվա հանդիպման համար, այս հանդիպման համար, եւ ես էլ ձեզ անձամբ, սիրելի Նարա, եւ ձեր հաղորդաշարին մաղթում եմ անպայման շարունակություն, հաղթանակներ, գեղեցիկ օրեր, տոնական օրեր եւ միշտ այսպես մեզ հետ, ինչպես որ եղել է։ Ուրեմն շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր, շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Հրաժեշտին ինձ մնում է միայն ավելացնել, որ երբ դեկտեմբերի 31-ին ուղիղ ժամը 12-ին հնչեն զանգերն աշխարհի, ազդարարելով գալը նոր տարվա, ուգած մեր պապը թող մանուկների խաղալիքների հետ միասին մեզ մեծերիս պարկերով սեր բերի, թող տոնածառի տակ թողնի մեր հնարավորությունները հազարավոր տուփերի մեջ, կապկպված գույնս գույն ժապավեններով, ու թող բացենք, բացենք, ու թող բացվեն, բացվեն մեր հնարավորությունները, ու մի բան էլ, թող ժամանակը մեկ վայրկյանով կանգնեցնի աշխարհի բոլոր ծայրերում, ու թող մեկ վայրկյանով անջատի մոլորակի բոլոր լույսերը, Ռեսթարթ, այսուհետ միայն բարություն եւ սեր, ուրեմն ապրենք սիրելով եւ հիշենք,
կյանքում ամենամեծ երջանկությունը այն հավատն է, որ քեզ սիրում են։ Դա ես չեմ ասում, այլ յոգուն։ Կհանդիպենք։